Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հատկապես մեր գործընկերները Հայաստան Դաշինքից, ես ուզում եմ խնդրեմ, որ ես բովանդակային և կոնստրուկտիվ քննարկումը ուրիշ հունչ տեղափոխենք, որտեղ կարծես թե կարևոր բաների մասն ենք խոսում։ Եվ իրոք վերնագրեր միշտ կարելի է ստանալ, բայց լավ կլինի, որ բովանդակությունն էլ օգտակար լինի ընթերցողներին, թեև միգուցե ընթերցելու կարիք էլ չկա այդ ամեն ինչը։ Այնուամենայնիվ ես ուզում եմ մի քանի հարց տամ տիկին Անդրեսյան ձեզ, նախ շատ շնորհակալ եմ, որ թվա ինչ էր ձեր զեկույցը, ես թեև էստեղ չէի, բայց ուղի եթերով լսում էի, այլ շատ բովանդակային էր, շատ կարևոր է, դուք էլ հենց նշեցիք, որ առիջի լինում ամբողջական անդրադառնալ ամբողջ ծավալին աշխատանքի և բարեփոխումների, և այս դեպքերը պետք է օգտագործել հենց դրա համար, և պատահական չի, որ մենք հաճախ ենք ասում, որ մեր շատ պրոբլեմների հիմքը, այդ թվում նաև օրինակ մեր երկրի հետ տեղի ունեցող փոփոխությունները հասկանալու ունակությունների մասով էլի հենքը կրթությունն է։ Մենք մեր երեխաներին հաճախ տենց կաղապարային գիտելիքներ ենք տալիս, էնցիկլոպեդիկ, բայց մտածել չենք սովորացնում, չենք սովորացնում տարբերել սուտը կեղծիքից, ինչը հիմա տենց շատ մոդայիկ բանա, բառակապակցությունը հատկապես Երևանի փողոցներում, փաստերը ենթադրություններից, չենք սովորացնում ինքնուրույն եզրակացություններ անել, այլ պարզապես ասում ենք «էսա և վերջ»։ Հիմա հարցերից, որոնք բովանդակային չեն, որտեվ ես չեմ հավակնում լինել կրթության մասնակից, բայց տեխնիկական մի քանի հարց ունեմ, նաև քաղաքական։ Դուք իհարկե նշեցիք, որ ձեզ, եթե ունեք այդ թվերը, հուսով եմ ունեք, այնուամենայնիվ ասեք, մենք այս պահի դրությամբ 300-ից ու 500-ից դպրոց և մանկապարտեզ, քանիսը ունենք արդեն հանձնած, քանիսն են շինարարության ընթացքում, քանիսը կլինեն, եթե գիտեք, ասենք, չգիտեմ, այս տարի, մյուս տարի կամ մինչև 26 թվականի մեր կառավարության ավարտը, որտեղ փաստացի դա այդ շրջափուլով պետք է ավարտվեր։ Երկրորդը, ես նաև ներողություն եմ խնդրում, կարող եմ մի քիչ անցնեմ Լիտիկի Ղազարյան, ես կխնդրեմ տեղեկացրեք խոշորացվող դպրոցների մասով մենք ինչ ունենք, որովհետև գիտեմ, որ նման ծրագիր ունեցել ենք, այսինքն փոքր դպրոցների միավորումը և երեխաների տեղափոխումը համայնքներից ինչ արդյունքներ ունենք և ինչպես արդեն ունենք նման դեպքեր, թե չէ, եթե չունենք, երբ կունենանք, արդյոք տրանսպորտի հարցը լուծվում է այդ դեպքում և ո՞նց է լուծվում, ու վրա է այդ տրանսպորտի ապահովումը, համայնքի թե դպրոցի, փողով է տալիս համայնքը թե դպրոցը, և սրանից բխող մի հատ հարց, տեսեք, վերջին տարիներին հիմա էլ փաստացի պետության կողմից կարծես ավանդույթ է դառնում երեխաներին տրանսպորտով տեղափոխել նախակրթական կամ կրթական հաստատություններ, և ստեղ մի հատ ուրիշ հարց է ծագում, այդ երեխաների տեղափոխումը անվտանգությունը, որը արվում է ըստ էության հայեցողական մակարդակով։ Մենք շատերս հոլիվուդյան կինոներում կամ ինքներս տեսել ենք, օրինակ, այդ ամերիկյան դեղի մեծ ավտոբուսները, որոնք շատ տեսանելի են, կանգնելու ժամանակ հատուկ լույսեր է վառվում իրանց վրա, որ մեքենաները կանգնեն։ Ես պիտի խնդրեմ ձեզ, չգիտեմ դա ինչքանով է ձեր գործը, թե ներքին գործերի նախարարության, ինչ-որ չափորոշիչ սահմանել, ոչ միայն պետական տեղափոխող մեքենաների համար, եթե այդպեսի կլինեն, այլ նաև մասնավոր դպրոց ների կողմից տեղափոխվել համար, որտեղ դրանք բոլորը միևնույնն է մեր երեխաներն են և էական չի իրանք որտեղ են սովորում։ Եվ վերջի հարցը, տիկին Անդրեսյան, մենք վարչապետի աշխատակազմի հետ քննարկման ժամանակ մեր գործընկերները հարցրեցին Snoop Dogg-ի համերգի մասին և նա տեղեկացրեց, որ այդ ծրագիրը կգմսը տիրույթումը, խնդրեմ տեղեկացրեք այդ մասով մենք ինչ նորություն ունենք, որտեվ լեգիտիմ հարց կա, արդյոք այդ փողերը իվերջ տրամադրված ծառայելու են իրանց նպատակին, թե այլ ճակատագիր են ունենալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, նախ մտածելու հետ կապված ասեմ, որ
լիովին համաձայն եմ, մեր կրթական համակարգը երկար տարիներ խրախուսել է անգիրը, որը ամենաուղիղ ճանապարհն է չմտածելու, և կան հետազոտություններ, որ մեր դպրոցներում սովորողների շուրջ 63%-ի համար ամենակարևոր ու ամենահեշտ հմտությունը դա անգիր անելու հմտությունն է, միևնույն ժամանակ մեր այն երեխաները, որոնք անգիրը չեն նախընտրում, նրանք զգալիորեն ավելի բարձր կրթական արդյունքներ են գրանցում արտաքին գնահատման ընթացքում, այսինքն սա նաև ուղիղ թվերով է ապացուցվում հենց մեր համակարգում, որ եթե հրաժարվում ենք անգիրից, ապա էականորեն ավելանում են նաև մտածելու ունակությունները, և նոր չափորոշիչը նաև սրան է ուղված։ Ինչ վերաբերում է դպրոցների և մանկապարտեզներին, որոնք ավարտվում են և կավարտվեն, ես հիմա ձեզ ընդհանուր թվերը կհնչեցնեմ, ամբողջ ցանկերը հասանելի են, կարող ենք տրամադրել մանրամասն այդ տեղեկատվությունը։ Նախադպրոցական հաստատությունների տեսանկյունից, ուրեմն ավարտված են աշխատանքները 167 հաստատություններում, և ես խոսում եմ 2021 թվականին կառավարության ծրագրի հաստատումից հետո մինչև 23 թվականի ավարտը գրանցված արդյունքների մասին, դպրոցների մասով 23 թվականի ավարտի դրությամբ 26 դպրոցների մասին է խոսքը, 21-ից 23 թվականների ընթացքում մենք ունենք 75 կրթահամալիրներ, որոնց մի քիչ ավելի մանրամասն կանդրադառնա, որտեղ տրանսպորտի մասին խոսեցինք, և այդ ընթացքում են, և մենք դպրոցների մասով էլ պրոցեսի մեջ են գտնվում շուրջ 100 դպրոցներում, մանրամասն ցանկերը կան, իհարկե այս տարվա ավարտներն էլ պլանավորված են, ես արդեն մի քիչ վախենում եմ շինարարության ավարտներ նշել, որովհետև անընդհատ ձգձգումներ են լինում, բայց ընդհանուր առմամբ այդ պլանավորումներն էլ կան, մենք մանկապարտեզների մասով 24 թվականին պլանավորված ավարտ ունենք, կարծես մինչև 100 մանկապարտեզներում, և դպրոցների մասով էլ ևս 20-ում այս տարի պիտի աշխատանքները ավարտենք, մնացածը արդեն պլանավորված է 25 և 26 թվերին։ Ինչ վերաբերում է մինչև 26 թվականը կառավարության ծրագրի թիրախի ամբողջական իրականացմանը, մենք դա պարբերաբար քննարկում ենք, բոլոր նոր հայտարարվող մրցույթներում վերջնաժամկետները սահմանվում են այնպես շինարարության, որ դրանք լինեն այդ թիրախին համեմատ, և այս ընթացքում էլ այս տարի, եթե կառավարության նիստերում ընդունված որոշումները նայեք, մի քանի որոշումներ են կայացել, որ օպտիմալացվեն թե գնումների, թե շինարարության հետ կապված պրոցեսները, ու ավելի արագ առաջ գնանք։ Ինչ վերաբերում է ուրեմն կրթահամալիրների ծրագրին, ապա այստեղ ես ուզում եմ խոսքը հստակեցնել, որ խոսքը նոր դպրոցների կառուցման մասին է, որոնք կարող են ծառայել մի քանի բնակավայրերի։ Եվ այդ հասանելիությունը, այո, ապահովելու ենք տրանսպորտով, բայց պետք է ասեմ, որ աշխատանքի մեջ ներառված է թե այդ երթուղիների գծելը և այդ ճանապարհների բարեկարգումը, որը սինխրոնացված է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային ծրագրերով։ Ինչ վերաբերում է տրանսպորտին, մենք արդեն սահմանել ենք վարորդի աշխատանքային նկարագիրը, որովհետև ամեն մեկը չէ, որ պիտի կարողանա վարել այդ ավտոբուսները։ Բնականաբար կան նաև տրանսպորտի հետ կապված չափորոշիչներ, ընդ որում, ինչպես դուք նշեցիք, խոսքը դպրոցական ավտոբուսների մասին է, ընդ որում մենք քննարկում ենք էլեկտրական ավտոբուսների գաղափարը, հաշվի առնելով, որ մեր բոլոր կրթահամալիրները ունեն նաև արևային կայաններ, և այդպես նաև ծախսարդյունավետության ու նաև էկոլոգիապես ավելի մաքուր տրանսպորտ կկարողանանք ունենալ, և դպրոցական ավտոբուսները մի քանի սահմանափակումներ ունեն, օրինակ արագության մասով, անվտանգության ավելյալ միջոցառումներ կան, և այդ իմաստով մենք հենց այդպիսի տրանսպորտի մասին ենք խոսում։ Ինչ վերաբերում է չափորոշիչներին, ավարտում եմ Հիմատիկին Ղազարյան, ինչ վերաբերում է չափորոշիչներին, ապա մենք ունենք տրանսպորտային ծառայությունների փոխհատուցման կարգ, այս պահին փոխհատուցում ենք այն երեխաների տրանսպորտը, ովքեր մի բնակավայրից մյուսն են գնում, և այդտեղ սահմանել ենք չափորոշիչներ թե վարորդների բուժզննության և այլ ուրեմն պահանջների մասով, թե տրանսպորտային միջոցների, բայց ձեր բարձրացած խնդիրը մենք էլ ենք շատ կարևորում, պարոն Թորոսյան, և ճիշտ եք, անվտանգության հարցին պետք է շատ ուշադիր լինենք, այդ թվում նաև մասնավոր դպրոցների տեղափոխման։
Պետրոսյան, միանգամայն համամիտ եմ։ Ինչ վերաբերում է Snoop Dogg-ի համերգին, դա հայտնի պատճառներով հետաձգվեց, անցյալ տարվա սեպտեմբերի 22-ին պիտի կայանար, և այս տարվա ընթացքում մենք սպասում ենք կազմակերպությունից առաջարկի, պետք է 3 տարբերակ առաջարկի ժամկետների, որից պիտի ընտրենք ամենանպատակահարմարը, այդ համերգը կազմակերպելու, բնականաբար արդեն են պայմանավորվածությունների շրջանակում, որ եղել է, ոչ մի այլ լրացուցիչ բան չի պլանավորվում։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, շատ կարևոր արձանագրումներ արեցինք, հատկապես որ հասակարգերը, որոնք թույլ կտան այնուամենայնիվ արագացնել պրոցեսները։ Մի խնդրանք ունեմ, ընդհանրապես դուք նշեցիք տարբեր չափանիշների մասին, այդ վարորդներին դարձրեք, որտեղ այդ անվտանգության ամենակարևոր կոմպոնենտներից է և նաև մշակութային փոփոխություն ա բերում, թե համայնքներում, թե երեխաների կյանքում, դա արդեն դառնում ա ոնց որ այդ ուսումնական պրոցեսի հաճելի պահերից մեկը։ Ես կարող եմ նաև տենց արտերկրի արձագանքներից ասել, որտեվ երեխաները տենց սիրում են այդ ամեն ինչը։ Snoop Dogg-ի մասով էլ կարևոր էր, որտեվ այդ շահարկումները չափազանց շատ են, ֆիքսենք, որ այնուամենայնիվ համերգը կայանալու է, պարզապես քննարկվում է ամսաթիվը, և ցանկացողներն էլ, երբ որ պարզ կլինի երբա, կարողանան մասնակցել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, մենք սպասում ենք ամսաթվերին, այո, նախնական ունենք տպավորություն, որ կարծես դա հնարավոր է օգոստոսին լինի, և սպասում ենք գրավոր առաջարկի, որպեսզի նաև կարողանանք հայտարարել, բայց կարծում եմ, որ իրենք էլ ոչ պակաս շագրգիռ են, որտեվ տոմսերի հետ կապված իրենց խնդիրները ունենք արգավորելու։ Ինչ վերաբերում է վարորդների արտաքին տեսքին, սա էլ է չափորոշիչների մաս, նրանք պիտի համազգեստ կրեն, և կարևոր է, ճիշտ եք ասում, ավտոբուսների արտաքին տեսքը նույնպես ճիշտ եք, և պետք է նշեմ, որ մենք պլանավորել ենք նաև ուղեկցողի ծառայություն, հաշվի առնելով, որ կարող են լինել նաև ավելի փոքր տարիքի երեխաներ, և ուղեկցողն էլ նույնպես կարևոր է, որ ներկա լինի, որպեսզի ճանապարհին անհրաժեշտ ուրեմն աջակցությունը ցույց տա։